Այսօր ավարայրի ճակատամարտի օրն է։ Փառք Վարդանանց, ես ուզում եմ խոսքս այսպես սկսել, որովհետև այն ժամանակ էլ նույն իրավիճակն էր, կար վասակ, ով ուզում էր մեր երկիրը չգիտես ինչու ուրիշ հետ կիսել։ Բայց իմ անհանգստությունը մի այլ հարցի շուրջ է, այսօր էլ է նույն իրավիճակը, ես ուզում եմ անհանգստությունս հայտնել։ Մենք չենք կարողանում գնահատել մեր ուժը։ Չգիտեմ, հայտնվել են մարդիկ, ովքեր հայտարարում են, որ անկախությունը մենք օդից ենք ձեռք բերել, կամ մեզ համեմատում են ազգերի հետ, ովքեր պետականություն չունեն, և ասում են, տեսեք, նրանք ինչ ուժեղ ժողովուրդ են, չունեն, մենք ոնց կարող էինք ունենալ։ Պարոնայք, մեզ ոչ մեկի հետ մի համեմատեք, մենք առավելին ենք արժանի, ես քիչ հետո կասեմ, թե ինչու ենք արժանի, բայց ես ուզում եմ մեր մեջ այդ վախը, այդ մեզ չգնահատելու, այդ սխալ վարդմունքը մեր անձի նկատմամբ, մեր ազգի նկատմամբ հանենք մեր մեջից։ Օրինակ, առաջի հանրապետությունը ստեղծելուց մենք բոլորս ազգովի ենք պայքարել, երեք թշնամու դեմ՝ թուրքի, ռուս բոլշևիկի և դավաճանի, տականքի դեմ ենք պայքարել, ազգով ենք պայքարել, մեզ ոչ ոք չի օգնել, և դա չէր կարող օդից ընկնել մեր ձեռքը, դա մենք ենք ստեղծել։ Ու չգիտես ինչու վերցրել ենք նորից, ում դեմ պայքարել ենք, տվել ենք ձեռքը, ասել ենք, դու որոշի ինչ ենք անելու, դա սխալ է, ու չգիտես ինչու հիմա կրկնվում է նույն պայմանը, դա մեզ պետք է դաս լինի, ժողովուրդ, մենք երբ որ միասնական ենք, իսկապես պարոն Պապյանը ճիշտ է շեշտում, մենք մեր ֆենոմենը չգիտենք, բայց օտարները գիտեն, և նրանք լավ գիտեն, եթե մենք միասնական ենք, մեզ հետ անհնար է պայքարել, անկախ այն բանից մենք քանի ուղի ենք, դրա համար մեզ տրամադրում են մեր դեմ, միակ ձևը մեզ հաղթելու դա է, բերեք չանենք ժողովուրդ, չի կարելի, մենք տեղ չկանգնեցինք պապ թագավորին, 60-70 տարի հետո եղավ ավարայրը, մերից դաս չեղավ, տեղ չկանգնեցինք Վարդանին, տեղ չկանգնեցինք Մժդեհին, Մոնթեին, այսօր ինչու չէ Ժիրաժ Սեֆիլյանին, պետք է տեղ կանգնենք, միասնական լինենք ժողովուրդ, իմ խնդրանքը դա է, սա իմ կոչն է,